Ողջույն, Հայաստանի Հանրապետության Արցախա բնակ հպարտ քաղաքացիներ։ 1988 թվականը հայության զարթոնքի սկիզբն էր։ Դիմակայեցինք Խորթային իշխանությունների կողմից խրախուսվող եւ ռուսական զորքի անմիջական մասնակցությամբ Ադրբեջանի Արցախահայցյան բնաժնջման ծրագրին եւ հաղթանակով պսակեցինք մեր պայքարը։ Հաղթանակից հետո Արցախը արթար ընտրություններով Ունեցավ միակ ընտրված ղերագույն խորհրդի նախագահ Արթուր Մկրտչյանին, որի ղեկավարումը ավարտվեց Հանելուկային սպանությամբ։ Այնուհետև Արցախում ընտրություներին տրվեց զևական բնույթ, եւ Արցախի ղեկավարները նշանակվեցին Հայաստանի Հանրապետության իշխող նախորդ իշխանությունների կողմից։ Ոչ ճիշտվարվող քաղաքական արտյունքում տարիներ շարունակ գործրինք սահմանում կանգնած մերձինվորների շատերին։ 2016 թվականի ապրիլը դառն իրականության առաջ կանգնեցրեց Համայն Հայությանը։ Պարզվեց, որ ճամանին կանգնած զինվորը համարժեք սննդից, հագուկապից, պաշտպանողական եւ հարձակողական զինատեսակից մերմասած զիջում է հակառակորդին։ Ապրիլին Հայը կրկին համախնվեց եւ Համայն Հայության շնորհիվ, այսպես ասած, շթկվեց ամեն ինչ։ Այսպես եղավ 90-ականներին, երբ աշխարհասփյուր հայությունը իր մասնակցությունը ցուցաբերեց Արցախյան գոյապայքարին։ Հազարավոր հայորդիկ իրենց կյանքը նվիրաբերեցին Արցախյան ազատամարտին եւ հաղթանակը եղավ անխուսափելի։ Արցախը այսօր կրկին անգամ ունի այդ համախ մանկարիքը՝ ազգային միասնություն, հանուն միացյալ Հայաստանի։ Արցախում ստեղծված ներկայիս իրավիճակը կարող է հարթակ հանդիսանալ հայության համախ մանն ու միասնությանը։ Միմիայն համայն հայության աջակցությամբ եւ պահանջով կիրականանա 1988-ի ազգային Զարթոնքի պահանջը Արցախի վերամիավորումը մայր հայաստանին։ Ընտրությունը ինձ համար ղերնապտակ չէ։ Իմ ղերնապտակը միացմանը հակասող հանգամանքների վերացումն է։ Դա դաթարեցնել կեղծ անկախության բեմականացումն ու ապօրինի անջատվածության դրսևորումները։ Անհապաղ վերադարձնել Հայաստանի Հանրապետության Արցախա բնակ քաղաքացիների ընտրական եւ սահմանադրական իրավունքները։ Սահմանադրությունը համապատասխանեցնել Արցախի Հայաստանի հետ վերամիավորման 1989 թվականի դեկտեմբերի 1-ի պատմական որոշմանը Իգորց Իբրունսկ հայրենակիցներ։